Արա Իլհամ քեզ է մուղարկում Մեծ Հայաստանի 2031 թվականի քարտեզը, որտեղ Ադրբեջանը հանդես է գալիս Մեծ Հայաստանի կազմում Իլհամ Ալիևին։ Հայոց արձիվներ միասնական Հայաստան կուսակցության առաջնորդ հայոց արձիվներ կամավորական ջոկատի հրամանատար գնդապետ Խաչիկ Ասերյանը պատասխանել է Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին։ Խառնածին Ադրբեջանի սուլթան ինքնասիրահարված Իլհամ Ալիևը երեք հերթական զառանցանքով հանդես է եկել Զանգեզուրը, Սևանը, Երևանը, ներկայացնելով իրենց պատմական տարածքներ, մեջբերում Իլհամ Ալիևի խոսքից, որովհետև բոլորը, այդ թվում համաշխարհային հանրությունը, քաջատեղյակ են, որ 1920 թվականի նոյեմբերին մեր պատմական հողը Զանգեզուրը անջատվեց մեզնից և միացվեց Հայաստանին, նույնպես և Գյոյչան, նկատի ունի Սևանա լիճը, Իրավան, նկատի ունի Երևանը, քաղաքը Հայաստանին է փոխանցվել 1918 թվականի մայիսի 29-ին, այսինքն մենք, ինչպես ասում են, շատ պատճառներ ունենք չճանաչելու Հայաստանի տարածքային ամբողջականությունը, բայց չնայած դրան, հանուն ապագա խաղաղության, հանուն երկրների հարաբերությունների բարելավման մենք պատրաստ ենք դրան, բայց ես չեմ կարող երաշխավորել, որ 6 ամսից այդպես կլինի, չեն ուզում, լավ, թող չլինի, հետո կտեսնենք, թե ինչ կլինի։ Այ հոտած, հայերից միշտ սարսափող և հայերի առաջ միշտ կզացող խառնածին ադրբեջանցի Էրդողանի ստրուկ Իլհամ, դու կարծում ես, որ եթե 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերյան Արցախը ադրբեջանական հերթական պատերազմի առաջին ճակատամարտը, որը կազմակերպել էին Թուրքիան, Անգլիան և ԱՄՆ-ն, այսինքն ՆԱՏՕ-ն, ձեր օկտին եղավ և գրավեցիք Արցախի հայկական պատմական տարածքները, ներխուժեցիք Հայաստանի տարածք, ապա դու արդեն Զանգեզուրում, Սևանում, Երևանում մուղամ ես լսում, իսկ քո գլխավերևում թուրքական սատկած բայրակթարները քո հանգիստ են ապահովում։ Իլհամ, հայրդ քեզ չի պատմել հինավուրց և քրիստոնյա հայազգի անկոտրուն ոգու մասին, քեզ չի ասել, թե 20-րդ դարավերջի 90-ականների սկզբից ձեր ողորմելի բանակի զինվորները, սպաները, կամավորականները, ձեր բարոյալքված և վախկոտ իշխանությունը հորդ գլխավորությամբ ինչպիսի խայտառակությամբ էին փախչում անպարտելի հայ ֆիդայինների և երկրապահների նորաստեղծ կազմավորված հայոց ազգային բանակի առջևից։ Թուրքիայի նախագահ Էրդողանի անձնական կարիքները բավարարող ծաղրացու Իլհամ 2020 թվականի սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբերյան պատերազմի առաջին ճակատամարտը, որը ՆԱՏՕ-ի անդամ 350 հազարանոց բանակ ունեցող Թուրքիան անձամբ ղեկավարեց և հաղթեց, մտածում ես, որ դու ես հաղթել, որ մի հատ էլ փորձում ես հայազգի անպարտելի ոգին թուլացնել, ինչ որ խաղաղության պայմանագրի տարածքային ամբողջականության փոխադարձ ճանաչման մասին խոսելով։ Արա Իլհամ, դու այնքան ապուշ ես, չես տեսնում, որ շուտով հայերի ոխերիմ թշնամի Թուրքիա կոչվող պետությունը պարակտվելու է, պահպանելով միայն մայրաքաղաքը, որ հորինված Ադրբեջան կոչվող պետությունն ուղակի ոչնչանալու է, պահպանելով միայն Բաքուն, իսկ քրիստոնյա Հայաստանն իր անձնազոհ հայորդիներով ազատագրելու և վերականգնելու է իր պատմական տարածքները, ասել է, թե հայկական ամբողջ բարձրավանդակը, քեզ հատկացնելով ընդամենը Կասպից ծովի ափերում ձկնորսի աշխատանք։ Բամբակի մեջ մեծացած Փափկասուն Իլհամ, Բաքվում շատ շուտով Սպասիր 44-օրյա պատերազմին ուղակի մասնակցած և Արցախի մարտունին ճարտարը անարի գնով պաշտպանած հայոց արձիվներին և նրա հրամանատարին։ Եվ վերջում Իլհամ, քեզ եմ ուղարկում Մեծ Հայաստանի 2031 թվականի քարտեզը, որտեղ Ադրբեջանը հանդես է գալիս Մեծ Հայաստանի կազմում որպես ինքնավար մարս։ Հորերը ունենա եւ այլն։ Այնպես որ սրա վրա ուշադրություն դարձանք, կարողացանք խնդիրը ձևակերպել, բանսանս։ Իհարկե, խնդիրը պարզ է, այդ ուղղությամբ էլ փորձենք աշխատել, նաև մենք նկատի ունենք, որ հիմա եթե կառուցենք այս ուղղությամբ, այդպիսի խողովակներով կանցկացնենք, և քանի որ կառուցումից հետո անկախ նրանից, ով ինչ չափի մասնակցություն է ունեցել, դառնալու է համայնքի գույք, հետո համայնքը եթե այլ կաբելներ, մալուխներ կանցկացնի տարածքով, կանցկացնի։ Այսինքն ինքը ծառայի նաև հետագայի համար։ Ինչ որ հիմա, բայց այդ դիտարկումները ամբողջովին հասկանալի։ Ինչ որ հիմա մենք ինչի հանգեցինք, սկզբնական իմ ասացի 180 աստիճան հակառակն է։ Հիմա պարզաբանենք, որպեսզի մեր համայնքներն են, եթե լսում են, իրանք էլ այս նրբությունը հասկանալ։ Ես սկզբից ինչ էի ասում, ասում էի, որ մասնավոր հատվածն էլ հիմա մասնակցի, որ ներդրում անի, և ինքը հետագայում դա հնարավորություն ունենա օգտագործել։ Հիմա ինչ որ մենք ասում ենք, որը հնարավոր ավելի լավ տարբերակա, ուրիշ բան կիրառելի է, թե չէ։ Մենք ասում ենք համայնքը, այդ կոպիտ ասած, այդ ինչա, այդ պլասմասե խողովակները ճանապարհների տակով անցկացնի, որ հետո այդ մասնավոր հատվածը որ գա, իրան վարձակալության տա դա, և դա համայնքի համար, եկամտային համայնքի բյուջեի համար եկամտային նոր տող դառնա։ Սա հետաքրքիր գաղափար է, բայց ստեղելի կիրառելու տեսության մեջ շատ լավ է հնչում, էն էլ ա լավ, էն էլ ա լավ։
բայց պետք է կողմնորոշվել, թե որն է, այսինքն եթե մենք հիմա համայնքների ուշադրությունը հրավիրում ենք սրա վրա, որ սա կարա պոտենցիալ եկամուտի աղբյուր լինի, որովհետև ենթադրվում է, որ պիտի մյուս ընկերությունները ոլորտի ուզենան դրանով ու դրանից օգտվեն, բայց պրակտիկ պետք է հասկանալ, դա այդպես է, թե չէ, որովհետև կարող է պարզվի, որ այլ հանգամանքներ կան, որ մենք այս պահին չգիտենք, հետևաբար պետք է այո խորհրդակցել և վերջնական դիզայնը կամ այսպես սկսել ընթացս կարող ենք խմբագրել, ոչ մի պրոբլեմ չկա, համայն դեպս շատ լայն մի քանի տարբերակներ այստեղի հայտ եկան, որոնք կարծում եմ յուրաքանչյուրն էլ օգտակար է, պետք է կողմնորոշվել, համեցեք պան Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, մի ուղղակի լրացում։ Այս ամենի մեջ ամենակարևորը պատկերումնենալն է, կառավարությունը տենց հանձնարարությունն է նախարարությանը մեր, և մենք հիմա դրանով ենք զբաղվում, այսինքն Հայաստանի Հանրապետությունում ինտերնետի հասանելիությունը ինչ աստիճանի է։ Եվ այստեղ մենք աշխատում ենք և մասնավորների հետ, և այստեղ շատ կարևոր է հենց համայնքների հետ աշխատելը, որ իրենք տեղեկություններ տան։ Այդ պատկերը, որ մենք հստակ ունենանք, արդեն մնացած խնդիրները շատ մեզ տեսանելի կլինի, ոնց ենք լուծելու։ Ու այդ աշխատանքի մեջ մասնավորը միջառյոց ինքը շատ շահագրգռել է։ Ի վերջո դա իր բիզնեսն է, և ձեր վերջին նկատառումը, որի մասին խոսում ենք, մենք այս նոր ճանապարհների կառուցման ժամանակ արդեն հասկացանք, որ այդ խնդիրը պետք է արագ ուղղակի լուծվի, այդ կահավորում է, այդպես ասեմ, ճանապարհների, մենք դիմել ենք պարոն Սանոսյանի տարածքային նախարարությանը, որ այլևս նոր ճանապարհների նախագծման ժամանակ այդ կահավորման խնդիրը դրվի ճանապարհաշինարարներին, կոմիտեի նիստում խոսքը գնացել դրա մասին։ Եվ երրորդը, անպայման համայնքի մասնակցությունը այստեղ շատ կարևոր է, որտեվ իրենց խնդիրներն ավելի լավ գիտեն այդ առումով։ Բացի թվայնացման խնդիրը, որ որպես պետություն և 21-26 թվականի ծրագրում դրված է Հայաստանում լայնաշերտ ինտերնետի հասանելիություն 100%-ով բոլոր բնակավայրերում ապահովել։ Բայց դրա այդ և համապատասխան միջոցներ և այլ հատկացումները կան, բայց որպեսզի դա այլ հասանելիության խնդիրը, ով ում առաջնայնություն, այստեղ կախված կլինի արդեն մեր և համայնքի համատեղ աշխատանքից։ Այսքան ուղղակի իլերումն է ասված։ Շատ լավ, պարոն Խաչատրյան, քանի որ տենց ևս մի շերտ բացեցիք, պատե առիթա ես ուզում եմ ասել, թե ինչու այս թեման այսքան կարևոր մեզ համար, թեման կարևոր է տարածքային համաչափ զարգացման տրամաբանության առումով և ընդհանրապես տնտեսության զարգացման տրամաբանության առումով։ Տեսեք, այսօր տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտը Հայաստանում տնտեսության ամենազարգացող ճյուղերից է։ Եվ Երևանում մենք ունենք շատ նշանավոր, արդեն իսկ նշանավոր, նույնիսկ միջազգային առումով նշանավոր ոլորտի ընկերություններ։ Բայց եթե հիմա մենք փորձենք տեսնել մարզերում, քանի ընկերություն ունենք ոլորտի, կտեսնենք, որ այդտեղ ըստ էության համարյա կարող ենք ասել վակուում, այսինքն չկան այդ ընկերությունները։ Մինչդեռ մարզերից հազարավոր մարդիկ տեղափոխվում են Երևան այդ ոլորտում աշխատելու համար։ Ինչն է այս իրավիճակի պատճառը։ Պատճառը ինտերնետի պատշաճ մակարդակով և որակի ինտերնետի բացակայությունն է մարզերում, որպեսզի և ընկերությունները, պատկերացնենք, մեր մարզերում ըստ էության ոչ մի IT ոլորտի ընկերություն չկա, մինչդեռ Հայաստանում դա